Բարձրացած սայդի TV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ Հայաստանի Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի հետ, բարձրացած։ Բարձրացած։ Պատերազմից հետո հաճախ ենք արձանագրում, որ իրադարձություններ Հայաստանում զարգանում են մեծ արագությամբ, գլխապտույտ արագությամբ, սակայն այնինչ տեղի ունեցավ վերջին հանգստյան օրերին, ապրիլ 24-25-ին, կարծես բարձրագետ էր այս առումով երկու կարևոր իրադարձություն, իհարկե տարբեր դրամաչափի եւ տարբեր հարթությունների մեջ, սակայն կարևոր իրադարձություններ։ Միացյալ Նահանգների նախագահը իր ամենամեծ ուղերձում օգտագործեց ցեղասպանություն եզրույթը եւ հաջորդ օրը Հայաստանում հրաժարական ներկայացրեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սկսենք առաջինից։ Դուք ինչ դիտարկումներ ունեք Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, ինչ դիտարկումներ ունի Միացյալ Նահանգների նախագահի կողմից ցեղասպանությունը ճանաչելու այս իրողությանը, եւ որպես հայտարարություն եւ որպես հետևանքներ առաջացնող հայտարարություն եւ կապիտալիզացիայի հնարավորություն ստեղծող հայտարարություն եւ որպես քաղաքական կարեւոր արդյունք եւ հանգրվան։ Համեցեք։ Շնորհակալ եմ հրավերի համար, իրոք շատ կարեւոր պատմական իրադարձություն էր եւ պարզապես լրահոսում որպես լուր այն դիտարկելը քիչ է։ Եթե մենք պետություն ունենայինք այս պահին կամ Աստված առաջ վաղը մեսօր իրականում նորից պետություն ունենանք, ապա Բայդենի հայտարարությունը բացում է այնպիսի մի հսկայական աշխատանքի ճակատ, կապիտալիզացնելու տեսակետից, ինչպես դուք ասացիք, որ կհերիքի մի քանի սերնդի քաղաքական գործիչներին աշխատելու, որովհետև ԱՄՆ նախագահի կողմից սալոկ հայտարարություն չէր, հա, բոլորիս պարզ է, եւ աշխատանքի պաշտոնական դիրքորոշում։ Պաշտոնական դիրքորոշում է, որը ի դեպ հիշեցնեմ, որ եկավ համալրելու անցյալ տարվա կոնգրեսի հայտարարության, այսինքն ԱՄՆ-ում մենք ունենք, այսպես ասած, full pathet։ Մենք ունենք կոնգրեսի հայտարարություն երկու պալատներով։ Երկու պալատներ։ Սենատը եւ ներկայացուցիչների պալատը, եւ մենք ունենք նախագահի դիրքորոշում, այսպիսի քաղաքական ինստիտուցիոնալ դիրքորոշում ենք շատ քիչ երկրներում ունենք, ի դեպ, հա, մեկ էլ Ֆրանսիան է գուցե, որ հենց այդպիսի դիրքավորում ունի։ Աշխատանքի ծավալը շատ մեծ է, ամենապարզ, հա, ԱՄՆ-ի նախագահի ուղերձը վերցնել ու գնալ ՄԱԿ-ի անդամ տարբեր պետությունների գրասենյակներ, դեսպանատներ ու կապչունի դրամաչափը, Օկեանիա, Պոլինեզիայից մինչև որ խոշոր պետություններ, հատկապես ԱՄՆ-կախյալ պետություններ, գնալ ասել Մայդանը ճանաչելա, տղեք, ձեր հերթնա։ Եվ այդպիսով միջազգային ճանաչումը կարելի է մի քանի տասնյակ պետություններով ավելացնել, կապիտալիզացնել։ Իսկ մեզ համար կներեք, իհարկե Ֆրանսիա, Գերմանիա, Ռուսաստան, այդ ամենը շատ կարևոր է, Չինաստան, բայց կներեք, ՄԱԿ-ում ձայնը ձայն է։ Եվ Նաուրում նույն մի ձայն ունի, ինչպես որ մեզ Բրիտանիան, այս տեսակետից անվտանգության խորհրդի հիմնական անդամներին հանենք, բայց բոլոր դեպքերում սա տալիս է հնարավորություն մի քանի տարվա մեջ մի քանի տասնյակ պետություններով ավելացնել ճանաչումը։ Երկրորդը, սա տալիս է հսկայական հնարավորություն անցնել միջազգային ճանաչումից անդին հաջորդ փուլ։ Իրավական հետևանքներ, այո, հետևանքներ հայկական պահանջատիրության ձևակերպումը իհարկե գոյություն ունի մեր ազգային լեգենդների, ընկալումների, էմոցիաների դաշտում, մշակութաբանական տեսակետից, քաղաքակրթական, բայց ամ պետք է նաև իրավական ձևակերպում ստանա։ Եվ այդ պահանջատիրության հետապնդումը այնպիսի մի պետությունում, որը յուրիստների երկիր է, հա, ԱՄՆ-ն իրավաբանների երկիր է, լոյերների երկիր է, այդտեղ շատ կարևոր է, որովհետև դա նույնպես նախադեպային տեսակետից, առաջխաղացման տեսակետից, ցեղասպանության վերապրոցելումների իրավունքները վերականգնելու տեսակետից նոր հսկայական ճակատ է բացում հակաթուրքական նաև գործողությունները։ Ո՞ն վաստակն է սա ավելի շատ եւ ավելի շուտ։ Սա ԱՄՆ հայ համայնքի վաստակն է, ինստիտուցիոնալ պայքարի, ԱՄՆ-ում մեր հայրենակիցները տարիներ, տասնյակ տարիներ ինստիտուցիոնալ պայքար են մտել։ Այդ դեպքում ինչու 106 տարի հետո միջազգային իրավիճակը, այդ դա երկրորդ, իհարկե չէ, վաստուկ ասացիք, վաստակ, այո, վաստակը քրտինք է, ներեցեք, վաստակը ամագ է, վաստակը աշխատանք է, դա ԱՄՆ լոբիստական մեքենան գործադրելու տեսակետից հայ համայնքից այն կողմ որևէ դերակատար չկա, իր կուսակցական դրսևորումներով, հանրային, հասարակական, տնտեսական, մշակութաբանական եւ այլն։ Այո, դա Քիմ Քարդաշյանից սկսած մինչև բոլոր նախորդ սերունդների քաղաքական պայքարը, մինչև Հոյդա գրասենյակ, հա, ԱՄՆ-ը։
Ինչ վերաբերում է գեոպոլիտիկային, շատ ճիշտ դիտարկում եք անում, այսինքն ցեղասպանության ճանաչումը դարձավ ամենաներքահաղական հայ լոբինգի, հայկական սփյուռքի պայքարի եւ աշխարհակահաղական վեկտորների համադրման արդյունք, որովհետեւ ես մի ուշադրություն հրավիրեմ, կարևոր ոչ ոք դեռ Հայաստանում դա չի ասել, դուք նկատեցիք, ինչքան էլ Բայդեն Էրդողանի հետ խոսեց, հա, մամուլը հրապարակեց մի քանի անգամ Bloomberg-ից սկսած, մինչև որ այո ճանաչել։ Թուրքիայի արձագանքը այս պահին շատ մեղմ է։ Մեղմ է, շատ մեղմ է։ Ես դες հիշեցնեմ, որ երբ որ Սենատում եւ Ներկայացուցիչների պալատում երկու անգամ բանաձև անցավ, ավելի կոշտ դեսպանին, ԱՄՆ դեսպանին ԱԳՆ-ին կանչել թուրքերը, շանլափը թափել են գլխնի, գլուխների։ Հիմա Միացյալ Նահանգների հյուպատոսությունները երկրորդ փակում։ Հիմա ուզում եմ հասկանալ ինչու, եկեք հասկանանք ինչու։ Ինձ թվում է, չթերագնահատելով այս ամենը, ինձ թվում է Բայդեն Էրդողան ռոխսազրույցը բացի տեսանելի հատվածից բնականաբար ունեցել է նաև անտեսանելի հատված, որտեղ կողմերը պայմանավորվել են, որ ռեակցիան պետք է լինի թույլ, եւ եթե հիշեցնեմ ձեզ, որ ՆԱՏՕ-ի գագաթնա ժողովի ընթരാջ Բայդեն Էրդողանը պայմանավորվել է նաև հանդիպել այնտեղ, այսինքն Էրդողանին ինչ որ մի բանով ԱՄՆ-ն առել է կամ շահադրգրել է, կամ մի խոսքով Թուրքիայի արձագանքը շատ հետաքրքիր է, հիմա գալիս ենք արդեն ռիսկերին։ Այո, ռիսկերին, ասում եք Էրդողանին Բայդենը ինչ որ բանով յուղել է, առել է, շահագրգռել է, շահագրգռել է, այդպես ասենք, հա, հիմա դա մեզ համար ինչ որ ռիսկեր կարող է պարունակել։ Տեսեք, Թուրքիան վաղուց ավելի մեծ պետություն է, քան պարզապես տարածաշրջանային գերտերություն։ Նա գլոբալ պետություն չէ, ինչպես ԱՄՆ-ն, Չինաստանը, Ռուսաստանը, բայց նա վաղուց տարածաշրջանային չէ։ Ավելին ռեգիոնալից, անռեգիոնալ պլյուս պետություն, հա, ինչպես որ Իրանը ի դեպ։ Եվ Թուրքիայի հետ այնպիսի մի մեծ աշխարհակահաղական մենյու կա սերվիսների, ծառայությունների, որ եւ ԱՄՆ-ն, եւ Ռուսաստանը, եւ Չինաստանը վստահաբար այդ աշխարհակահաղական մենյուի շրջանակներում Թուրքիային եւ տալիք ունեն եւ առնելիք ունեն։ Այս պահին դժվար է ասել, թե աշխարհակահաղական շփթայի որ կտորի վրա է գնալու այդ ամերիկա-թուրքական կամ ռուս-թուրքական աշխարհակահաղական դիլը, որովհետև այո, Լիբիայից միջերկրական ծովից սկսած մինչև որ Աֆղանստան եւ Իրաք, Թուրքիան պետություն է, Թուրքիան պետություն է, որ ունի երևի ամենա 10 պետությունների մեջ է, ով ունեն արտասահմանում ռազմաբազաներ, քանակով եւ աշխարհագրությամբ, դա շատ քիչ պետություն ունի այդպիսի հնարավորություն։ Այո, եւ Թուրքիայի հետ որոշակի դիլ է գնալու, որտեղ Թուրքիան գիտակ եւ Մոսկվայի եւ Վաշինգտոնի համար սկզբունքային դեր է կատարել, Մոսկվան փորձում է Թուրքիային տանել եվրասիական աշխարհակահաղական կապիտալիզացիայի համար, եւ մենք տեսնում ենք դա, մենք տեսնում ենք, որ Արևմուտքը Թուրքիան շատ բան է ներում նույն պատճառով, օրինակ Ուրսուլա վոն դեր Լեյենի Եվրոմիության, Եվրոպական հանձնաժողովի ղեկավարի հետ կապված այդ սկանդալը դիվանագիտական ոչ մի պետությանը չի ներվի։ Ինչ եղավ որ, ոչինչ չեղավ։ Եթե նայում ենք եվրոպական սանկցիաները Թուրքիայի հանդեպ կամ նույն ամերիկյան սանկցիաները մարդու իրավունքների, այս 400 ծիծաղելի սանկցիաներ են, անհատական սանկցիաներ են, այսինքն մի 5-6 պաշտոնյայի նկատմամբ ստից կներեք բարիս համար ոչ համարժեք այն խնդրումների։ Եվ այստեղ մենք պետք է դաշվի առնենք, որտեղ Թուրքիան ուզում են բոլորը, եւ ԱՄՆ-ն, եւ Մոսկվան, եւ Պեկինը, Թուրքիան ներելու պատրաստ են բոլորը, եւ այո, մեր դեպքում դա տարածաշրջանային քաղաքական գին ունի, եւ մեր խնդիրը, եթե մենք պետություն ունենայինք, իրոք ղեկավարություն ունենայինք, ունենայինք ղեկավարություն, որ ապրիլի 24-ը չօգտագործեր Պուտինին հաճոյանալու կամ հաշվետու լինելու համար, այլ օգտագործեր Պուտինի հետ հայոց ցեղասպանությունը քննարկելու համար։ Դուք նկատեցիք, որ ապրիլի 24-ին Նիկոլո զանգել է Մոսկվա, ինքն է զանգել Մոսկվա, այն դեպքում, որ այդ օրը հայկական պետությունը ինքն ընդունում է զանգեր եւ աշկան ջրիկացել, բոբիկացել մտել էս մեյդան սեփական քաղաքական օրակարգը ցեղասպանության օրով Մոսկվայում քննարկելու, եւ սա զավեշտ է պարզապես։ Դուք ասում եք, եթե ունենայինք պետություն, եթե ունենայինք իշխանություն եւ այլն եւ այլն, հիմա ես շատ հաջող կարող են հակադարձել, խնդրեմ,
կա անցած 30 տարիների ընթացքում ունեցել ենք պետություն, ունեցել ենք իշխանություն, բայց հայոց ցեղասպանությունը չի ճանաչվել այդ պետության եւ այդ իշխանությունների օրոք, ճանաչվել է այս պետության, այս իշխանության, այս վարչապետի օրոք, Միացյալ Նահանգների նախագահ ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Գիտեք, այդ ձեր ասած մարդը, որը վարչապետ չի, խեղկատակությունը վարչապետ չի, ասենք, խեղկատակության ԺՊ-ն իմ համար։ Նույն հաջողությամբ կարելի է ասել, որ ցեղասպանությունը ճանաչվել է ասեմ, Թաթայի օրոք։ Ինչքան Թաթան դեր ունի այդ ցեղասպանության ճանաչման մեջ, նույնքան Նիկոլը դեր ունի։ Գիտեմ, էլ ու օրոք։ Կարքին սերիալի օրոք։ Փաստը որ ժամանակագրական ժամանակ։ Միայն ժամանակագրական իմաստով դա բոլորս։ Եթե հանրապետականի ժամանակ լիներ, միայն ժամանակագրական չէր։ Ասում եմ, հանրապետականի իմաստով շատ շահեկան փաստ տվեցիք հիմա ձեր հարցը, որովհետև եւ Սամանտա Պաուերը, ՄԱԿ-ում ԱՄՆ ներկայացուցիչը, որը նաև դեմոկրատ դեմոկրատական կուսակցության առաջատար ղեկավարներից է, շատ բացվեց, այսպես ասած, ցեղասպանության ճանաչման առիթով, ասելով, որ Բայդենը որոշում էր կայացրել, որ ճանաչելը ցեղասպանությունը, եթե դառնա նախագահ, հայոց ցեղասպանության 100 ամյակի միջոցառումների շրջանակում։ Պարզ գրել է։ Ես հիշում եմ, այդ քինը պարզ գրել է, եւ այն դա չէ, նա գրել էր եւ այդ դեպքը, երբ որ Սարսաքսյանը Բայդենի հետ միասին Վաշինգտոնում այդ էկումենիկ եկեղեցական ծառայություն էին ընդունում, այսպես ասած, ներկա էին, եւ հետո նա գրել էր, որ նույն Սամանտա Պաուերը գրել է, որ Ռոմի Պապի կոմիս ճանաչման ուղերձը նույնպես Բայդենին ցնցել էր, այսինքն Բայդենը, եթե տենց վերցնենք, ցեղասպանությունը ճանաչելու որոշումը կայացրել է Սերժի օրոք 2015 թվականին, դրա մասին վկայում է։ Եվ ճիշտ են զրույցները այն մասին, որ Սերսաքսյան այն ժամանակ, երբ որ ֆուտբոլային դիվանագիտությունները արդեն գործարկում էին, իհարկե աբսուրդ է, գրել է, որ շփում եմ առայժմ ծերունպա մնալ, քանի որ ճակը վնասվում է։ Գիտենք, մենք ապրում ենք մի դարաշրջանում, որտեղ մարդկանց մեջ փորձում են հիշողություն ջնջել։ Ես պարզապես դա հիշեցնեմ, այդ տեսանյութ կոչված սենսացիոն, որ ՊՕԱԿ-ը Նիկոլական փնտիները փորձում են նորից շրջանառել, 2010 թվականին առաջին անգամ լույս տեսել, եւ 2010 թվականին ԱՄՆ դեսպանատունը, Սպիտակ տունը, այսպես ասած Բելլի դոմը, պաշտոնական հերքում է տվել։ Այսինքն այդ 2010 թվականի տեսագրությունը Բայդենի եւ ինչ որ հայազգի ուսանողի երիտասարդի խոսակցության բովանդակության հետ կապված հիշեցնում եմ ձեզ, որ ԱՄՆ դեսպանատունը աշտոնապես հերքում է տվել 2010 թվականին եւ հերքել է այդպիսի խոսակցին 2010 թվականին Սերժ Սարգսյանի մամլո խոսնակը։ Հասկացա, եթե նույնիսկ այդպիսի բան չի տեղ, եթե նույնիսկ այդպիսի բան չի եղել, խառը տենց դեմքերի բան։ Եթե նույնիսկ այդպիսի բան չի եղել, հասկացա, եթե նույնիսկ այդպիսի բան չի եղել, բայց ձեր ժամանակ պաշտոնական քաղաքականությունը այլ ուղղությամբ էր, չէ՞, գնում։ Չնայած հիմա էլ առանձնապես։ Չէ, դե ֆուտբոլային դիվանագիտություն հավաքել է այն ժամանակվանից, ես հիշում եմ, որ բանավիճում էինք դա կմնացի միջազգային ցեք տալիս հայ-թուրքական հարաբերությունների անխուսափելիության մասին խոսել են բոլորը, Լևոն Տեր-Պետրոսյանից մինչև Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ այլ։ Մեր օրոք այս process-ը, որ սկսվել էր եւ այն ինչ որ հիմա է տեղի ունենում, դրանք տարբեր բաներ է։ Որտե մեր օրոք մենք ինչ էինք ասում, մենք ասում ենք Թուրքիա, դու գործուն ես Ղարաբաղի հետ, Արցախի հարցը քոնը չի, Արցախի հարցը իմ ու Ադրբեջանի թեման է, արի իրար հետ սկսենք աշխատել։ Սա էր սխեման, դու Արցախի հարցից կտրվի, Արցախի հարցը մեր ու Ադրբեջանի օրակարգն է, արի մենք երկկողմ հարաբերություններ գնանք, այսօր միջազգային գարանտներ ԱՄՆ, Ռուսաստան, Եվրամիություն եւ այլն։ Այս մի process, այն ինչ որ այսօր է տեղ ունենում, Արցախը տվել են ադրբեջանցիներին, աշխարհակաղակական տեսակետից Սյունիքի վրա կախված է պանթուրքիստական կարիդորի վտանգը, եւ այն ինչ որ այսօր է տեղի ունենում, ոչ թե Թուրքիա դու Արցախի հետ կապ չունես, ասում են Թուրքիա, մենք Արցախը ձեզ տվեցինք արդեն, արի բարի շենք։ Արքուրս նախարարն է շաբաթներ առաջ ազգային ժողովում հայտարարել, որ այլևս, քանի որ Արցախի հարցը սենց եղավ, խոչընդոտներ չկա, առիթ չունի Թուրքիան մեզ հետ համապատասխանելու։ Մենք սկզբունքորեն տարբեր բաներ են։ Եթե մեզ հաջողվեր 2009 թվականի մեկնարկած քաղաքականությունը, եթե Թուրքիան չթռներ քեսից process-ի, հա, ապա մենք ունենայինք իրավիճակ, որտեղ Արցախի հարցը վստահաբար այս վիճակում չէր լինի, ոնց որ հիմա է, մենք ունենայինք հայկական դիվանագիտությունը հաջողած կլիներ ճեղքել թուրք-ադրբեջանական դուետը։
Այդ էր նպատակը այդ քաղաքականության ֆուտբոլային դիվանագիտության։ Չհաջողվեց։ Չհաջողվեց, Թուրքիան թռավ։ Իսկ մենք մաքուր էին, մինչև 2018 թվականը հիշեցնեմ ձեզ, այդ պրոտոկոլ արձանագրություններ կոչվածը մենք դեռ հետ չէին կանչել, նախագահ Սարգսյանը իր վերջին դեկրետներից մեկով մինչև առաջադրվել է հետ կանչեց պրոտոկոլները, ասել ձեր ժամանակը սպառվեց։ Վաղուց էլ սպառվել, բայց դա ինչու էր նա պահել, պարզ է։ Կային սպոնսորներ այդ խաղի, Մոսկվա, Վաշինգտոն, Բրյուսել, ինքը մինչև վերջ այդ սպոնսորներին ցույց տվեց, որ Սերժը ճիշտ է, Էրդողանը գցող է։ Դե պրոցեսը սկսվել էր Գյուլի հետ, հիշենք, հա, հետո դա համազուգահեռաբար Էրդողանի անձնական իշխանությունը Թուրքիայում տրանսֆորմացվեց ավտորիտար իշխանության, եւ պրոցես փոխվեց իրականում, այդ պրոցեսը Գյուլի եւ Դավութոգլուի հետ էր, եթե հիշում եք, որոնք այսօր Էրդողանին ընդդիմախոսներ են։ Այսինքն այս տեսակետից լրիվ ուրիշ պրոցես էր գնում այն ժամանակ։ Այսինքն Հայաստանը այնքան կար, որ խաղում էր գլոբալ քաղաքական խաղ, որտեղ ինքը ցանկացած ելքով ճիշտ էր ու հաղթող։ Իսկ այս պարագայում մենք ունենք, բան տղեկ, Ղարաբաղը տվել ենք, եկեք սահմանները բացեք վիճակնա։ Դուք էլ առի չունեք փակելու, սա են նրանք խոսում։ Այսինքն հասել են նրան, որ իշխանական սպիկերները, խոսացողները ասում են Ստամբուլը արյանցով հարչակող կամ երկ ունեցող կամ, այսինքն մեզ դնում են հավասար զավեշտը, պատկերացնում եք ադրբեջանցիները, քանի 100 միլիոն դոլար պետք է ծախսեին, որ որևէ հայ պաշտոնյայից ստանային նմանատիպ ապուշություն, որ հետո թարգմանային տարբեր լեզուներով, վիդեոն է կցեն ու ուղարկեն նույն Բրյուսել, նույն Վաշինգտոն ու նույն Մոսկվա, այսինքն ի՞նչ են անելու, ասել են ձեր իշխանության բարձրաստիճան ներկայացուցիչն է, ասում է, որ հայկական քսենոֆոբիան ու ադրբեջանական արմենոֆոբիան նույն բան նույն հարցության վրա է։ Էլ մեզ մի մեղադրեք հայատյացության մեջ, էլ ինչ Ռամիլ Սաֆարով, էլ ինչ Շուշի ջարդեր, բրծավ, այսինքն էս լավ, հիմա ձեր կարծիքով մեր ես դրաման եմ ասում, իշխանություն չունենք, պետություն չունենք, երբ որ պետություն եւ իշխանություն ունենայինք, անկախ նրանց քաղաքական դիսկորոշումներից, հա, էս տեսակ բաների նկատմամբ կա միասնականություն կլիներ, բայց ես դες ուրիշ բան ասեմ, ես Բրյուսել եմ աշխատել մի քանի օր, միջև ցեղասպանության օրը, այսինքն աշխատել եմ ինչ իմաստով, որ իմ գործընկերներին խնդրեմ միշտ դեսպանատունը չի աշխատել, Հայաստանի խորհրդարանը չի աշխատել եվրոպական խորհրդարանի հետ ցեղասպանության նախաշեմին, արտգոսնախարարությունը մի քիչ աշխատել է, մի քիչ, սուր չեմ ասի, 1-2 հայտարարություն, ես ում զանգում եմ, ասում են ձեր ԱԳՆ-ն արդեն խնդրել է 2 հոգի։ Մնացած ում զանգել խնդրել եմ, ի՞նչ ԱԳՆ-ն է, ի՞նչ խորհրդարան, իբրե չկա, բրծավ, մռոցեք։ Դու ոչ մեկ չի զբաղվել, իսկ ես ստացել եմ կներեք, մենք քիչ կոնտենտ եկ չստացանք եվրոպական խորհրդանի իշխող կուսակցությունից սկսած, վերջացած անհատ միջազգային եվրոպական քաղաքականության մեջ տեսանելի պատգամավորների հայտարարություններ։ Այդ գլուխը չեմ գովում, բայց դա մենք ենք արել, ՀՀԿ-ն է արել եւ Հայդատն արել իդե։ ՀՀԿ-ը հույդը։ Ուր էր պետությունը, ուր էր խորհրդարանը երեք։ Չկար ընդհանրապես։ Հիմա ասում եք Հայաստանի բոլոր իշխանությունները միշտ խոսել են Թուրքիայի հետ երկխոսելու թեմայի մասին, անխուսափելիության մասին։ Անխուսափելիության մասին։ Հիմա այս ստեղծված իրավիճակում Միացյալ Նահանգները ճանաչում է միջազգային այսպիսի դասավորվածություն, այդ թեման ինչ զարգանալու ինչ հնարավորություններ ունի, եթե հաշվի առնենք նաև առաջիկա սպասվող հանդիպումը, հա, կազան ապրիլ 29-ը։ Տեսեք, աշխարհաքաղաքական այնպիսի բարդ բազմաշերտ խաղ է տեղի ունենում, եւ մեր տարածաշրջանում նաեւ, որ այսօրվա իշխանությունները ոչ միայն դավաճան են, այլ նաեւ այսօրվա իշխանությունները տգետ են, հա, տգետ։ Քաղաքական իմաստով տգետ են, չէ՞, մի քիչ չկա, տգետ են։ Ես միայն մտավախություն ունեմ Հայաստանի Հանրապետության ապագայի հետ կապված այս խաղի մեջ, ոչ թե հնարավորություն եմ տեսնում, հնարավորություն կտեսնեի, եթե կունենայինք խելացի իշխանություն, հայրենատեր իշխանություն։ Մենք այսօր չունենք հայրենատեր իշխանություն, մենք չունենք խելացի իշխանություն։ Ես պրոբլեմ եմ տեսնում, մենք ունենք այնպիսի իշխանություն, որ ասում է, դե իրանք թո ասեն Զանգեզուրի կարիդոր, մենք էլ կասենք Նախիջևանի կարիդոր, ապուշ։ Նախիջևանի, ի՞նչ Նախիջևանի կարիդոր, դեպի ուր կարիդոր։ Քարտեզին նայեք։ Նախիջևանի կարիդոր դեպի ուր, դեպի Իրան, դեպի Ռասյունիկ ունես, ապեր։ Այսինքն ի՞նչ Սյունիկ էլ պետք չի, բրծավ Նախիջևանն ամեն կարիդորը։ Դեպի ուր կարիդոր, դեպի Թուրքիա։ Շիրակով, Արմավիրով, բանով եկա սահման ունես, ի՞նչ կարիդոր։ Դեպի Ռուսաստան, այսինքն Նախիջևանը դեպի Ռուսաստան կարիդորը։
դու քարտեզի վրա նայել որ ընդհանրապես հասկանում եմ գնում ես միամիտ մարդկանց գյուղացիների նավակում ես կամ երեխեքին քյոր մստուն ճամփում ես բայց այդ ապուշությունները ոնց կարելի է խոսալ հա մենք այդպիսի իշխանություն ունենք մենք ունենք իշխանություն որ ասում է ադրբեջանը չի ուզում այդ կորիդորը բացվի մենք ամեն ինչ անելու ենք որ բացվի տո լավը ադրբեջանը չի ուզում Ադրբեջանը պարզապես նախապայմանա դրել։ Դու այնքան ես թուլացած, այնքան թուլ ես աշխարհակահաղական իմաստով, որ հիմա Ադրբեջանն է ասում, Թուրքիայից պահանջատիրությունից հրաժարվի, նոր կգաս այդ քո կորիդորը, ինչը կխոսան։ Դու պատկերացնում ես խաղը ոնց է փոխվել։ Առաջ Թուրքիան էր ասում, չէ՞, Արցախից հրաժարվի, սահմանները բացեն, հիմա Ադրբեջանը Թուրքիայի փոխարեն Թուրքիայի համար է ասում, ասում է, հրաժարվեք ցեղասպանության, պահանջատիրական, տարածքային եւ այլ Խնդիրներից Թուրքիան դեռ նոր կխոսանք։ Այդքան է թուլացը խաղը, Հայաստանը այդքան է թուլացը։ Եվ այս կծիկի մեջ մեր միակ երաշխավորը Ռուսաստանի Դաշնությունն է։ Մենք այնքան գոյություն կունենանք, որքան պետք ենք Մոսկվային, այլևս։ Դա մենք ինքներս մեզ պետք չենք, մարդիկ տեսնում են Մոսկվայում, որ մենք այնպիսի պետություն ենք, այնպիսի ժողովուրդ, որի 5000 երեխին տարի սպանել են հայրենիքից 25%-ը 10000 քառակուսի տվել են Թուրքիին։ Ու այդ վիժվածքը դեռ վարչապետ է, վերջ պրծավ։ Դեռ վարչապետ է։ Ձեր միկրառումը մեջ բերեմ էստեղ, հա, Հայաստանի Հանրապետությունը մտավ պատմության մեջ որպես երկիր, որի ղեկավարը Դավադիթ պատերազմից եւ Խայտարակ պատմությունից հետո 6 ամիս դեռ պաշտոնավարեց, իր ուզածով հրաժարական տվեց մասնակցելու ընտրություններին որպես վարչապետի թեկնածու։ Արժանապատվություն չէ, չենք լսել։ Ո՞ւմ մասին է արժանապատվության հարցը։ Ազգի։ Այս դեպքում ազգի։ Գուցե ընդդիմության։ Նա ազգի ընդդիմության ինձանից սկսենք։ Սկսենք ինձանից։ Ես ամենուր տեսնում եմ այդ վիժվածքին, երբ որ նա գալիս է գործի, իմ աշխատասենյակի պատուհանը Մելիք Ադամյանն է նայում, եւ երբ որ նա գնում է գործի, ես երկու օրը երկու անգամ իրան տեսնում եմ։ Ու դա իմ համար արժանապատվության հարց է, ինձանից սկսեք։ Ու վերադառնանք ազգին։ Ընդդիմությանն էլ կարող եք ասել, ում ուզեք կարող եք ասել, այստեղ չկա մաքուր մարդ։ Մենք բոլորս մեղավոր ենք, քանի դեռ այդ ՍՏՀԿ-ը իր ուզածով խաղը տանում է Հայաստանը բոլորս ասոցիացիան տպավորությունը այն է որ ասում եք ինչ արժանապատվություն չէ ինչ արժանապատվություն այն դեպքում երբ որ դուք ընդդիմադիր խորհրդարանական եւ արտախորհրդարանական չգիտեմ 17-ի ֆորմատ եւ այլն ունեին ճանապարհային քարտեզ որ պիտի հեռացնենք հետո ընտրություններ այո այո ճիշտ եք ասում ճիշտ եք ասում կարողացաք դուք չկարողացաք տեսեք ես 17-ի հետ ասել եմ ձեր տաղավարում ես 17-ի հետ ֆորմալ կապ չեմ ունեցել ներկուսացուն այո ընդհանրապես։ Հիմա ես ուղիղ ցեզ ասեմ, այո, ընդդիմության մեղքն է, ընդդիմության մեղավորությունն է, որ Նիկոլ Փաշինյանը խաղը իր ուզածով սկսեց տանել։ Խաղը նա սկսեց տանել իր ուզածով այն ժամանակ, երբ որ ընդդիմության որոշ ուժերին թվաց, որ իրենք կարող են Նիկոլի հետ առանձին քաղաքական օրակարգերում հաջողել։ Ահա, այսպես ասեմ։ Հիմա այս ստացված իրավիճակը, երբ որ տարավ մինչև հիմա իր ուզածով խաղը, կարող ենք ենթադրել, որ այդ խաղը կշարունակվի իր ուզածով մինչև տրամաբանական ավարտ։ Այո, այո, դուք կարդում եք իմ մտքերը, թեպետ ես դա չեմ էլ թաքցրել, որովհետև բոլոր տաղավարներում անձամբ, ոչ թե ՀՀԿ-ի անունից եմ ասում սա, սա որպես Արմեն Աշոտյան եմ ասում, որ ընտրությունների գնալ էս վիճվածքի հետ լինելու ազգային խայտառակության հերթական արարը։ Եվ ես վստահ եմ, որ նա ամեն ինչ անելու է, որ ֆորմալ առումով ինքը իրեն հրճակի հաղթող։ Ու կապ չունի ընդդիմությունը, ընդդիմության առաջնորդները, կուսակցություն քանի տոկոս դեն են հավաքելու։ Բացարձակ կապ չունի։ Մարդը ապացուցել է, որ ինքը չունի բարոյական որևէ նորմ, տղայականից միջև աշխարհակահաղական, եւ դուք նրա հետ ինչ եք գնում խաղալու, ինչ հույսով։ Նա վերջում ասելու է, ես հավաքել եմ այսքան տոկոս, պարծ։ Պարծ։ Մացնելու ազորքերը բարձ ի՞նչ է կուզել։ Որը կլիներ ճիշտ սցենարը։ Ճիշտ սցենարը կլիներ, որ ընդդիմությունը բռունցք մնա։ Եթե արդեն բռունցք մնա, պարալիզացներ պետությունը, պարալիզացներ կարգերը, պարալիզացներ քաղաքը, պարալիզացներ։ Արդեն հրաժարական եւ արտահերթ հիմա։ Հիմա ընդդիմությունը, եթե ընդդիմություն ունենանք իրոք, ոչ թե ինչ որ երեք ես տեսա հայտարարություն, հա, որ ափալ-թափալ Լուսավոր Հայաստանի ղեկավարը։ Հա, ոչ, մենք չենք առաջադրելու, առաջադրվել չի պաշտպանելու։ Այդ ուտում եմ ինքը ասում, ի՞նչ էր ասում։ Ասում է Նիկոլ ջան, ես քեզ չեմ գցի, հա, այդ էր ասում։ Ի՞նչ էր նա ասում։ Ի՞նչ էր նա ասում երեք։ Ասում է Նիկոլ ջան, ինձ հավատացեք։ Ընդդիմություն չի, այսինքն։
Դե բարձ չի որ հանդիմություն չէ։ Այսինքն այսօրվա իշխանությունն էլ վարում է մոտարապես այնպես, ինչպես նախկին իշխանությունները ունենալ սեփական իշխանություն։ Չի կարելի զգարնել տարել, որովհետև այո, նախկին կներեք, նախկին իշխանություն, բոլոր իշխանությունները ուզում են ունենալ հանդիմության դաշտում ազդեցություն։ Բայց ասենց ապաշկերա դա ոչ մեկ չի արել, այտենց նույնիսկ այդ ժամանակ այտենց ապաշկերա չէ։ Որ բռնում ես սենց հանցանքի վայրում, այդպեսի բան չի եղել։ Բռնոցնում ես հանցանքի վայրում։ Ասում ես այդ ժամանակ այդպես ապաշկերա չէ, հա, սեփական ընդդիմություն ունելը։ Չէ, ապաշկերա չէ, խելացիել բազմաշերտը, ասում ջան, այսպես չէ։ Այսինքն մենք ունենք իրավիճակ, երբ որ ընդդիմությունը դեռ ունի շանս, այո, բայց ռուսավոր երեք հայտարարեց, որ Չոչե Նիկոլ ջան, մենք քեզ չենք դավաճանի, դուք մեզ 2-3% ավել կտակ, որ մենք անցնենք, որտեղ իրանք այսօր չեն անցնում խորհրդարան այսօրվա ապրոստներով։ Հա։ Այսօր իրանք լավ գիտեն, այսինքն լոյալությունը Նիկոլին այդ կուսակցության կողմից բացատրվում է բացառապես դու ինձ, ես քեզ սկզբունքով քաղաքական առևտրի բանով, ակնկալիքներով, իրանք չունեն այդ տոկոսը այսօր անցնելու, եւ Նիկոլը իրանց լոյալության դիմաց երեւի ինչ որ տոկոս է խոստացել, ինչպես 18-ին էր արել դա։ Այսինքն իշխանությունը ինչպիսի քաղաքական օրակարգ ձևավորեց եւ առաջ է տանում, այդ օրակարգը կհասնի ցավոք սրտի, այո, եւ ընդդիմությունը այսօր, այո, դեռ շանս ունի, շանս ունի, չգիտեմ, ԲՀԿ-ն պլյուս ու խիղճ չկործրած ուսապարկեր կան, չէ՞, Երևանում հանդարտան, ինչ չի որ բոլորը ծախվար արածներ են, միասին անել դա, չգիտեմ, ափսոս որ ԼՀԿ-ն թռավ քեսից, այսինքն ի սկզբանե թռավ։ Մյուս process-ը շատ պարզ է, եթե ընդդիմությունը բոյկոտեր այս ընտրությունները, իրական ընդդիմությունը, հա, որտեղ Նիկոլին ի՞նչ ա պետք, Նիկոլին պետքա որ իրաք ինքը շատ լավ գիտի, չէ՞, իրական ընդդիմությունը ով է, ոչ իրական ով է, եթե իրական ընդդիմությունը բոյկոտեր ընտրությունները, ընտրությունը լեգիտիմ չէին լինի։ Ինքը ինչ էր ասում։ Հիմա բոյկոտ կարծես թե չկա։ Ցավոք սրտի։ Ցավոք սրտի, այո, բոլորն հայտարարել են մասնակցելու մասին։ Մենք դեռ չենք հայտարարել։ Անորոշությունը, ես պիտի ասեի, անորոշությունը միայն ձեր հետ է կապված, ՀՀԿ-ն մասնակցելու է քաղաքական պայքարին, սակայն ձևաչափի վերաբերյալ քաղաքական որոշում առայժմ կայացված չէ։ Սա ինչ է նշանակում։ Պայքարել է քաղաք, պայքարելու է, մասնակցելու է քաղաքական պայքարին, սա նշանակում է մասնակցություն, թե նշանակում է բոյկոտ, թե նշանակում է մասնակցություն ոչ սեփական կուսակցությունով, այլ ավակընկեր Գալուս Գրիգորիչի կների, եթե ես իր աֆորիզմների նման ասեմ, մասնակցելը դեռ առաջադրվելը չի։ Էսպես, հա, բայց իրականությունը այդպեսին է։ Մասնակցելը դեռ առաջադրվելը չի, այսինքն չեն կա։ Այսինքն գուցե եւ առաջադրվենք, չգիտեմ։ Ես անձամբ դեմ եմ մասնակցանը, ես ինքս կարծիքը չեմ թաքցրել ոչ մի։ Բայց այս ժամանակ արդեն որոշումների, որովհետեւ արդեն հրաժարականը եղել է։ Մտամաս այնպես չի, որ այս տենդը պետք է անպայման մեզ էլ վարակեր, հա, քեն մարտիկ ընկել այս տենդի մեջ, որովհետեւ կան մարտիկ ուսակցություններ, որոնք ունեն ենթակառուցվածքներ, օր առաջ են ուզում հայտարարել, որ թիմեր հավաքեն, գրասենյակներով հասկ ՀՀԿ-ն այդ խնդիրը չունի, թիմեր ունի, ցանց ունի, ենթակառուցվածք ունի, մենք այս տենդի մեջ չկանք, որովհետև այն գործը, որ շատերը հիմա անում են արագ, մենք վաղուց ենք արել, մենք ունենք այդ ցանցը, մենք կայացած կուսակցություն ենք, հա, եւ վրազելու խնդիր չունենք։ Կան կուսակցություններ, որոնք շտապում են, նորմալ է, իրանք իրանց քաղաքական խնդիրներ ունեն։ Եվ վերջ ի վերջո հասկանանք, որ Նիկոլը դեռ թռնելու շանս ունի, թռնելու տարբերակներ ունի ընտրություններից։ Հա, ընտրությունները չհասկանալու, չհասկանալու։ Ընտրություններ անելու է, որովհետև խոստացել է Եվրոպային, ԱՄՆ-ին եւ Ռուսաստանին։ Այնքան իջ ընտրություն անելու պահանջը իր արջև դրված է դրսից։ Այդտեղ դրսում ասում են՝ «Վերջը տվեք», «Մի ձև վերջը տվեք», հատկապես Մոսկվան, Վաշինգտոնը, Բրյուսելը ասում են՝ «Սենց չի կարա շահունակվի, մենք պետություն չունենք, մենք գործընկեր չունենք»։ Պարը բաց թող, գոլոշին բաց թող, ընտրություն արա։ Այսինքն նա ստիպած է գնալու ընտրությունների, եթե գնա, որտեղ խոստացել է Մոսկվային եւ Վաշինգտոնին եւ Բրյուսելին։ Միակ պատճառը դա է, թե չէ նա էտել չեր անի։ Նա էտել չեր անի ու ճիշտը դա կլիներ, թե մի քանի ամիս, ես ասել եմ, դա ավելի լավ է իրան մի քանի ամիս ուշացումով շպրտենք այդ աթոռից, քան շանս տանք վերարտադրվելու։ Իսկ այս ընտրությունները շանս են լինելու իրան վերարտադրվելու, ցավոք սրտի։ Շնորհակալ եմ։ Կուսակցությունս դեռ որոշում չունի կունենակ հարաբերակի։ Շնորհակալ եմ ձեզ համար։ Սա է DTV հարցազրույցներ եզրուցումը Հայաստանի Հանրապետական Կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի հետ, փորձեք լավ լինել, կհանդիպենք։